ծածկվածը եւ յուրաքանչյուրին դարմարքյան դա կամ սեղանը դուրատրված։ Այսօրվա ավետարանի մասին գոհսի առաջին քեչի վրա ուղասու ավետարանն է, որ կպատմի թե ինչպես ժողովրդապետը աղջիկ մոմներ, որ գրեթե մահամերձ է, մահվան անգողին է, ամեն դեղ դիմած էր այս մարդը, հարուստ է, անչերված է իրեն, եւ նաեւ ժողովրդապետը ըլլալով գրնար ո եւ մեկ ադեն, ո եւ մեկում քովը կանչել բժիշկներ եւ հրահանգել, որ բժիշկեն այս ամեն ինչը դրած էր, եւ ուրեմն այլևս միակ բանը որ կար, պիտի թիմեր մեկումը, որուն համար այդ օրվան կահանայապետները, օրենքի մարտերը, պարիսեցները, իշխանությունները թշնամի կտեսնեին Հիսուսը, այս բոլորին թշնամին երևէ, որովհետև եկած էր եւ տարբեր բաներ ուսուցաները, ինչ որ իրենք կսեին, ճիշտ անոնց հակառակ բաները կդեն, որովհետև ճշմարտությունը չէին կարոզել այդ մարդիկ, իշխանավորները մեծերը։ Ուրեմն այս ժողովրդամենը իր աղջիկը, որպեսզի բժշկություն գտնե, ուրիշ ջարդ չունենալով այդ մարդուն գերդա։ Դերևս իշխանության գրոնական թե քաղաքական միակ դժնամին էր Հիսուսին, կնշանակե որքան հանցն առած էր հայրը ամեն տեսակ նյութիան հանդիպի, բայց թիմել անոր, որ կհավատար, որ անիգար պիտի բժիշկե, այլևս չեր երդա, իր հավատքը զինք մղեց հակառակ մյուսներում գեցվածքին Հիսուսին հանդեպ, երդալ և թիմել ժողովրդապետը, կթիմե ուրեմն Հիսուսին, խնդրելով, որ եկու և աղջիկս բժշկի։ Եվ Հիսուս լսող, առանց մեջ կգտնվեր միշտ, եթե պիտի առանցնանար, առանցին գտնվելու, ադիկա քիչ մը բարձր դեղմ է երդար և գաղոտել, աղոտելու ադեն էր, որ կպաշտվեր ժողովրդին, այլևս ամբողջ իր կյանքը ժողովրդին հետ կլար, ժողովրդին մեջ, եվ այդպես ժողովրդին մեջ են անցած ժամանակ գսկա, որ իր մեջ ուժմը գնաց, դառնա գտեսնե գինը, որ 9 տարիների վեր, 2 տարիների վեր ավելի կապակաս հարցը աճի հիվանդ է, եւ ուրեմն դեսե առած ասելու Հիսուսին, իրեն հապուստին տպնամ, ասան ծայրը կանցքին տպնամ, արդեն կարողջանամ, եւ տպավ եւ առողջացավ, եւ Հիսուս սա ով մեկը ինձի տպավ, ինչսել է մեկը ինձի տպավ այդ ժողովրդին մեջը, այդ մեկը տպավը մասնավոր մտածումով հավատքով տպած է, հետևաբար այդ տպնալը անգամ գպավե, որ բժշկություն ունենա, եւ այս տեպքը, որ բադայեցավ, Հիսուսի հետ խոսեցավ այդ գինը, հիվանդը, եւ ուրեմն ժամանակը անցավ, եւ դուր եկավ ժողովրդապետին, ասելով, որ աղջիկը մեռավ, ուշացան բարապտեղ վարդապետի միջև ու մի բերել։ Եվ անշուշտ ժողովրդապետը ինչ պիտի մտածեր, այսօր մենք մեզի լայն ինչ պիտի մտածեինք, եթե խոստացեր էր օրինակի համար Լիգին Էրտիգը, ինձի ասել, որ դեր այն, ուզեմ, որ դու լսկաս մեկար աղոտ մղնես, լավ չէ լսկար, ես ալ ուրիշ գործիմը մեջ ըլամ եւ ուշանամ, Լիգին Էրտիգին ծավերը շատնան, ինչ պիտի մսե աղջկան, կամ հարսին, կամ դվուն, ուր մնացած դերերը, մեկ վարյան առաջ կար աղոտքը, որ գավադար աղոտքը լա պիտի անկստանա, ու ինչ ասի է պիտի մտածեր, ուրիշ բան չէր մտածեր, ուր մնացի պիտի սեր շատ շատ, ճիշտ այդ ձևով
ժողովրդավետը եւ որ լսեց, ամիջապես մտածեց որ առաջալար նշվում մի դիկար մի դիներ բժշկությունը։ Հիսուս ինչ պատասխանեց։ Մի վախնար։ Միայն հավատա։ Հավատա, որ ինձ դիմեցին, հավատա, որ բժշկությունը պիտի ունենա աղջիկը։ Վախնի ունենա։ Միայն հավատա։ Եվ ելան կացին միասին, հոն եւ օրներ ասն։ Գուլահին։ Որը դեռ մեռավ։ Եվ երբ որ Հիսուսն էս մտավորվեց առողջացնել, կամոր յանք շնորհել, ռախ ընթացի ու ուշացար որ էի, մեռավ այլ ես, ինչ պիտի ես։ Հիսուս անոնց բոլորն ալ դուրս հանեց։ Ասի կա շատ կարևոր, որ այն բոլորը դուրս հանեց։ Եվ հետը հարավ Հակոբոս Հովհաննեսը, եւ մայրը, հայրը աղջիկան ներս մտավ, անոնպես 20 միջ ծառայել, քանի որ գիտեի, որ մեռավ, ինչ պիտի ես այդպես։ Եվ Հիսուս աղջիկան նայելով, սա չէ մեռած, ասի կա, կքնանա, ով գիտե խենտա բարձեցին Հիսուսին, այն կամ որ գիտեն մեռավ, ինչ ասես կո Հիսուս։ Եվ Հիսուս աղջիկան լսել, աղջիկս երի, եվ աղջիկը գելել է, Եվ ինչ կլա անոր որոնք կխնդային, երևակայեցեք մենք կլան անոնց տեղը, մենք եկավ ասան ներս մտավ սրբազանը և մաներ ու նսավ, մենք գտենք, որ սխալ գսենք, որ մենք անան չէ տեսան, ուրիշ մաներ տեսան, ասի ինչ գսի։ Բայց սրբազան ներս որ, բան մի գիտեն որ գսի։ Մեզ մավի լավ գիտեն։ Հետևաբար, երբ տեսնեք, որ իր ասածն է ճիշտը, պատահած է, եւ մերը սխալ է, ի՞նչ պիտի ասենք, ի՞նչ պիտի ասենք, ի՞նչ պիտի ասենք, ինչպես պիտի հասկանանք մենք մեզի, որ վրան կխնդային մարդուն, որ չի գիտեր, որ ասածը։ Նույն ձևով է մարդիկ վրան խնդած, հետո ինչի հավ։ Անշուշտ, որ մզդիկը սկացի, որովհետև չէին հավատալ, որ Հիսուս Աստվածորդին է, ինքն է կյանք տվողը մարդոց, եվ ինքն է, որ գրնա առնել ժամանակը, որ կհասնի, եվ ոչ ուրիշն է։ Հետևաբար ասած է Հիսուսին, մի բախնա, աղջիկը պիտի ապրի, հավատա։ Մեր չսար, ով է ես, ով Հիսուսն է, ավելի բախտավոր մեկը գրնա դու տեսնել, մեկը, որ Հիսուսեն կլսե, որ Հիսուսի ռենգսեն մի բախնա, լսենք այսօր մեր յանքի մեջ, որ կան պիտի ուրախանա, Աստված հենց ոս է ծավսելով, եվ սա մի վախնար տղաս, մի վախնար կինս, մի վախնար մայրս, մի վախնար հայրս, մի վախնար աղջիկս, եկած է հնարսմանները մեր յանքի մեջ, բայց մենք այն դիներուն հետ կան մարդոց են, որոնք հոն էին և տեսած էին, որ աղջիկը մեռած է, սկսան խնդալ Հիսուսին վրա, անոնց կնմանինք հաճախ մեր կյանքի մեջ, ով չէ աղոթած, ամենքս աղոթած ենք, բոլորս արխնդրած ենք Աստուծո մեջ, որևէ մեկ բան, ամեն մեկս իր կյանքին, երբ որ ջուրով չէ եղած, ինչպես որ ժողովրդամետը գնաց կանչեց և Հիսուս ամիջապես չեկավ, նեղվի, գնեղվինք մենք ալ, նեղվեցանք, ասկան գաղոտեմ, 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 բարա պամպան մնաչըլա, ըսած ենք ասիկա, հետը ասկան շատ չենք ըսած, ավելի կիչ ըսած ենք, ուրիշներ դարբեր, դարբեր բաներ ըսած ենք, բարա պան է Քրիստոն է ընկյոն, բարա պան է ասված, ես եմ, եթե գնեմ, գնեմ, չեմ, ընեմ, չեմ, չլ, բարա, մենք այս կացության մեջ շատ անգամ կտնված ենք, ճիշտ այն կացությունն է, որ ժողովրդամետը գնաց, Հիսուս է խնդրեց, որ կա իր աղջիկը բժշկել, և ան ուշացավ, որովհետև ուրիշ բաներ կներ, ուրիշ հրաշներ կգադարվեին, իր կամքով, կամ առանց իր կամքին, կինը համատացել էր, որ եթե տպնա իսկ, միայն եթե տպնա միրեն, պիտի ունենամ այդ բժշկությունը ասելու, թիմեց և կտավ բժշկությունը, և Հիսուս ուշացավ, և ժողովրդամետը ներմեցավ,
Բայց Հիսուս սա մի մախնար, ադիկա մենք ամեն օր կլսենք, ամենք սա գիտենք, որ եթե Հիսուսին մենք աղոտենք, Աստծո աղոտենք, Աստծո շնորհքը խնդրենք, մի դիգանարե, եթե մենք բարի նպատակներ կան այդ մեր խնդրանքի մեջ. Բայց չենք գիտեր, թե ամիջապես պիտի գա, ուշացումով պիտի գա, հոնե որ մենք մեր դգարության հետևանքով կասկածներ ունենանք և մեր համատկեն դուրս կելենք, գուկան գանդեր մոմը գարնենք, մեր նվերը կծկենք, կերտան գանդեր գվարենք, գաղոտենք, մեր աղոտած ժամանակը, բայց մեր միտքը միայն աղոտքին վրա է, թե ոչ, ուրիշ բաներ ալուկան մեր մտքին մեջ աղոտած ժամանակ. Բարձ է, ես կաղոտեմ, դուրը կբացվի, դուրը կկոցվի, մեկը կել է, միսը կմտնե, կովեն կանցնի, կնայինք. Եվ երբ որ գնայում մեր աչը մեր մտքին հետ հարաբերության մեջ կմտնե, ինչ հակվեր է, ինչ է հակված, մեր ինչին մեր ունի անոր հակվածքը, չհակվածքը, մենք կաղոտենք, մեր միտքը աղոտքին մեջ է, Աստուծո հետ կաղոտենք, Աստուծո հետ կխոսինք, կամ այլ սուրբիմը հետ կխոսինք, անոր բարեխոսությունը կխնդրենք. Որ ես ձեր հետ խոսած ժամանակս նույնիսկ ձեր երեսին չնայեմ, եմ կողմս կանչեմ սարգավակները, տվիրները, մեկի անորը խոսում, դու լսեր լսեր, ես ունիշ գործերով սպանում, մի դու ուզեիք, որ ես ձեզի հետ ընդամ, իմ ուշարկունը ձեր վրա կետրանացում, ձեր աչկերում նայում, ձեզ դինեմ, դու ոյև է մեղուն էտ խոսար ժամանակը նույնը դպահանչենք, հետավար ինչու համար, բիլերդամ ես նոմը սվարատ ժամանակս, աղոտքի մեջ մտատ ժամանակս, կով ես անցնողը, միս կոմ նսնողը, դուրը պացողը, դուրը պոցողը, կով ես մոմ ուղնիշվարողը, անորն մեր է ապնտածը աղոտել է։ Եվ աղոտել են մեր չը հավատալ մեր աղոտածը։ Մի վախնար, մի այն հավատալ։ Եվ աղջիկը պիտա ամրի։ Եթե երբ մեկ ասոն կգարտանք, եթե երբ մեկ այս մաները գիտենք, ինչու համար ուրիշ մաներ պիտի մնացենք։ Ինձ ցիկեցեք ձեր բոլոր հոգերը, բայց հավատացեք, Եվ այդ ձևով դու ձեր կյանքը շատ ավելի լավ կարող, որովհետև ամենեն կարևորը, երբ գիշերը ձեր գլուխը բարձին վրա դնեք, խաղաղությունն ունենաք, որ ձեր հոգերը բոլոր Աստծո ցկացեք, այլապես ձեր առօրյայի մեջ զեղծարարությունը, գեղթիկը, սուտը, ուրիշի նեղություններ դված ընլանը, ձեր մտքին պիտի կան, պիտի հիշեք, և դուք պիտի գիտնաք, որ ճիշտ էր մարդուն ասած, ես ինչու վրա պարգացած կորացի, ինչու զիկ ստախոս անպանեցի, միշտ էր գիտեմ, որ ճիշտ ես, ինչու ան մարդուն նեղություն տվի ես, երբ նայի առանց նեղության հարցը ու ձեր վերջացնել, և ասոն մեր կունը կբախցնեմ, հանկիս չեն ծկեր, որ ես կնանամ, գճարչարվիմ արդեն բադիժս անիկայի, որոտեմ մենք շատ անգամ գսենք, դեսար կողությունն է, գխապ է, բայց նայր ինչ հավոր գաբրին, վրեսնես ինչ էր ունի, ռոթոն ունի, դունը ունի, բդույքներ ու երթա, որ ասվար, ամբոչ այս խայտարանությունները ներ են, վերջին ագամինները, ոչ, մի գարձենք, որ անիկա արդարացած է և անիկա շատ հանքիստ է, անիկա միշ չարչարանքի մեջ է, գիշերները կունչ ունի, գնարավի, իր խիճը զինք կուտե, կհարպազե, գծեցե, բայ
այս մեն չենք տեսնել այդ բաները, այդ բաները մեզ չի պատմել, գդարամի, և մենք լավ գիտնանք, որ անոնք որոնք առօրյայի կյանքին մեջ, մեզի իսկ, մեր անձերուն իսկ, ներություն տված են, մեզ խփած են, բայց շալավոր գաբրին, մի կարծեք, որ շալավոր գաբրին, գրնան երևութական օրեն, այդպես լավ, բայց ամեն գիշեր, իրենց խիղճը կդանչես, հաշիվ կբահանչե իրենց մեր, հետևաբար, որ մեկը կուզենք մենք մեր կյանքի մեջ ունենալ, հագիստ քուն ունենալ, թե ոչ ան մենք գիշեր դարապանք ունենալ, Հիսուս սկսել, ուղղկերը դիցիցիք, հավատա, որ ես քեզի կողնեմ, եթե երբեք մենք այսպիսի ամենագարով մեկումը անուշ խոսքը լսենք վստահելի, ինչ կնենք, չենք ուզեր անոր հետը լալ, ասեք, կսեք, ինձի երբում, եթե հողթացես, բայց հավատքով երբում, ադար խնդալուտ մի կար, գերծիտի համար մի կար, ծեվի համար մի կար, նույնիսկ մերի գեղեցի երդալը, սևական դող չնդա, որ ես անանք սորված եմ անանք երդամ, երդամ գիտնալով, որ Աստծո երդամ, հավատանով, որ ան ինձի օգնության մին է հասնի, այդ չնլանք ժողովրդաբերի մի հիմա, այլ ծիքենք, գրեզնենք ուշացա, մերա, խնդիր չէ, միան համադարս, և աղջիկըտ մի դե ապրի, եթե չէ համադարս, չապրի, ինչու դուրս հանեց ամոն, ողորեն խնդային իրա, որտև չեին համադար, անոր ամարը, մարդ ենք մեր յանքի մեջ տեսակ-տեսակ բաներն լավ, երբ ես գիգենամ աղոտքի, շուրջս ամեն գնալ ինձի մեզ աղոտքի, պիտի գնալ, գրնամ բարդատրել, չեմ գրնամ բարդատրել, յուրականչում է ինք, եթե այս սևով աղոտքի գնստի, գնստի ինձի մեզ կամույսի մեզ, իսկ եթե ոչ, եթե երբեք ես միտե աստվիմ, անոնց չարամնության արդյունք եղող ծիծաղեն, իմ վրաս խնդալեն, անոնք է, որ պիտի դուժեն, անոնք դուրս երան, չտեսան հրաշը, արժանի չեղան հրաշալեսության, դուրս տրավ Հիսուս, և ունեցավ հետը անոնք, որոնք հավատքով ունեին աշակերտները, թեին իրենց վարդապետնը, աղջիկան մայրը ու հայրը, ու չէին ուզել, որ առողջանա, կհավատային, որ միտ առողջացնե, եթե կասկած ունենան, արդյունք չէին ունենան, ձուրգը չեր առողջանա, հարություն չեր առնել իրենց աղջիկը, անոր համարը աղողքիտ մեջ կասկած մի դնել, այլ միայն հավատար, մի վախնա, բայց միայն հավատար, միայն հավատար է նշանակե, ուրիշ բաներ մի մնացեր, հավատքըդ, թող չտգարանա ուրիշներուն անհավատության համար, հովըդ կեցով գրնա չհավատար, իր գիտնալիք է, տուն կհավատաս, ատ հավատքի մեջ հաստավ, միայն հավատար, և ձեր մտկեն դուրս տող չել է այս խոսքը, միրած է անգան աղջիկը, շատ ավ գիտենք, բայց հավատար, որ խնդրեցին այդ հավատքը, թյուրին հավատքը չէ, ասկանալը լակը պավե, մանանակի ծորենի հանիկի չապը լակը պավե, բայց հավատք տողոլա, հետևաբար երբ ես իրեց եմ ես կմտնեմ, ամեն այդ մտածումներս դուրս տողոլա, միայն հավատքս հետը սրվա, և ես մտնեմ եգերծ, ձետ մոմը արդնեմ,